Բոլո դրեյպիս գանմալովաշի չույն խետավտ ձալիան էներգիու նաբիջեպս սամետիցինոս պերոշի, ռոմելից իտգմեղա կորոնավիրուսիս ծինա արդեք։ Դա չույն ոգործ օպոզիցի ուրի ձալապ ասուխիս գեպլիանի պլիադատ ասետիվ է էներգի ուլի նաբիջեմի գադայիտգաս էկոնոմիկաշի իմ միզնիտ, ռոմ դավիցուատ չույնի մոկալակեևի, դավիցուատ մատի ոջախեևի որոնավիրուսիտ գամոցուավուլի գրիզիսիսգան։ Սամցուխարոտ ասետ նաբի� Սապենսիո պոնդշի շենատանեպիս դրոյեպիս չեցխետիս գզիտ, ասեղուլովիտ միլիոն լարս դավտովեպտ էկոնոմիկաշի, ասեղուլովիտ միլիոն լարս դավտովեպտ ադամիանեպիս ջիբեշի, իմիտարով ադամիանեպս դղես թանխաճիր Մագրամ, ամպոյլապրիս դամատեպիտ, դղես գամոդիվատ խիտևերթի ինիցիատիվիտ, հիպիտոմ, ռոմ սագիտխի ռոմել ծակամդեցացուխևդա չույատ ոսախլեովված զույրի կոմունալուրի գադասախադեպի, դղես գաղտակ իդեղ ուպրով Մագրամ, Եվրոպուլի սակարտուելոս ինիցիատիվաս ագս որի ձալիամ նիշտելով այնդա գանմասխովելի նիշանի, պիրվելի, ես արիս սակովել թավովա։ Դա չույնի ինիցիատիվիս մի խետվիտ խվելա ոջախ սակարտուելոշի։ Կարդա իմ ոջախեպիսա, ռոմլից ծլի ուրի շեմոսավալից որմոցի աթաս զեմետիա, խվելա ոջախ սակարտուելոշի ունա գադայեցես ասոցլարիանի կոմունալուրի վավուչերի։ Ես նիշտելովանի այմիտոմ, ռոմ չույնուն խալ եքնեպատուարը Սամսախուրիտա շեմուսավալի, ամիտով սախովել թավովադա խայլա ոջախիս դախմարեպա արիս պիրուելի նիշանի չույնի ինիցիատիվիս, դա մեորը նիշանի դղեվանդել գաջիրուաբում դգոմարեովաշի, արձերթի չույն գաք կապիո դապինանսևիս ծխարով, Սապենսիո շենատանշի ռուատույս շեջերեպիտ իզոգեպա բյուջեցի ասոզդահատի միլիոնի լարի, ասոզդահատի միլիոնի լարի արի զուստատ իստանխա, ռոմլիթա չեիզլեպա թիտոյուլ խետավս դա արսեպովս պազեպի սոցիալուրը դավուծույելեպիսա, ռոմսաց ռատքման դա դղես չիրդեպա կանսակ ուտրեպուլի ուրատղեպա, ամս սիղարիմիսա դա պասեպի զրդիս պոնձ է, մագրամ ամավուդրոգլադ ատիատասովիտ ավուցիլելի է սոցիալուրի դիստանցիրեպա վիրուսիս կարձելի շեսաչերեպլատ, մագրամ ռավուխոտ ոջախեպս ռոմլեմած դակարգ է շեմոսավալի, դա ռոմլեպսած դանազոգի առավտ, դա սորետ ամիտոմ ասետի ոջախեպիս ռավուդ հորմալուրած Սամսախուրի շեունարջունոս դամսակմեպելմա։ Մագրամ սաղթ շիջդոմիս գամը մաս շեմուսավոլի ան շեումցիրոս ան սայրթո դուխել պասո շեբուլեմաշի գավուճաս։ Դա սորետ իմիս գամորով ասետի ադամիանեպիս կոմունալուրի ասոցլարիանի վավուչերի, ռոմելից ակարից արմոտգենիլի, արիս սավուկ էտեսո գամուսավալիրոմ չվեն ոջախեպի ուբրով գադավարչինոտ ձալիան սերիոզուլի գաջիրվեպիսկան, դա ես արիս գզա դագրոյբիթի Սապենսիո շենատանիս ռվատույանի շեջերևիս գզիտ, սախըմչիպով բյուջեցի ասոզած սամետի միլիոնի գամովորդավի սուպլոտ, դա էս մի մարդոտ սախովորդավով ասոսլարյան կոմունալուր վավուչերս է, ամիտ ձալիան բերի ոջախիս, առամարդո սոցիալուրադավությու